նայեք մինչև վերջ, որովհետև մենք գտնվում ենք Եռանկյունի տուն ռեստորանում, Կասկադ, ու այսօր փորձելու ենք մի հատ հետաքրքիր ուտեստ Գառան Տամածո։ Հա, ասպես փակ է, էլի։ Կատարում ենք unboxing։ Ահա, այս է վիզուալ էֆեկտներն է, էլի։ Հələ մենակ նայեք ինչ սիրուն գունային համադրություն է։ Չնայած ես Գառան սիրահար չեմ, բայց ինչի Գառան Տամածո, դե մեջը ինչ-որ ծոկ է, էլի, մտածեցի երևի ծնունդով Լեննագանից է սարքողը, եկեք փորձենք հասկանանք համը ինչ է։ Վերցնեք գլոշիկը, արդեն unboxing եղած։ Այսպես։ Ենքան փափուկ է միսը, չեք պատկերացնել։ Անհնար է դուրս չգա, էլի, բայց մի ես անգեղ ձևով սեմ համի պահով։ Նրբագեղ համ, միսը բերանիդ մեջ կարակի նման կհալվի։ Ես որ Գառան մսի սիրահար չեմ, ամենայն անգեղությամբ ձեզի կսեմ։ Այս միջի սոգը իրա հյութը, հա, բանջարեղենները, միսը, մի հատ ենքան ներդաշնակ համ ու հոտ կուտան, որ անհնար է դաժե կշտացած մարդը չուզենա այս ամեն ինչը ուտել։ Այսպես այս ֆորմատի մեջ յուղային համով կշտացնող միակ բանը, որը խորհուրդ կտամ, համեցեք Եռանկյունի տուն ռեստորան, ինքներդ կերեք ու համոզվեք։ Եթե ձեր մեջ կան մարդիկ, ովքեր փորձել են այս համովությունը, տարբեր տեղերում թեկուզ կամ տունը պատրաստած, կոմենտներում գրեք ու նաև կոմենտներում գրեք, թե ինչ կցանկանայիք, որ մյուս անգամ փորձենք։